Տաթևի վանքը հիմնադրվել է 4-րդ դարում, 8-րդ դարում կոչվել է Եվստաթեոսի անունով։ Գլխավոր Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցին կառուցվել է 895-ից 906 թվականներին, զարդարվել որմնանկարներով։ Գմբեթը ավերվել է 1138-ին, վերականգնվել 1274-ին, կրկին քանդվել 1931-ին, վերակառուցվել 1970-ից 1990 թվականին։ 895 թվականին Տաթևը դարձել է մշակութային կենտրոն՝ համալսարանով, մատենադարանով ու մանրանկարչության դպրոցով։ Կառուցվել են Գավազան Լուսասյունը 906 թվականին, Սուրբ Աստվածածին եկեղեցին 1087 թվականին, Նոր Սուրբ Գրիգոր եկեղեցին 1295 թվականին, Զանգակատունը և Գրիգոր Տաթևացու դամբարանը 1787 թվականին։ 17-րդից 18-րդ դարերում կառուցվել են պարիսպներ ու խցեր, պահպանվել են ձիթանը 17-րդ դար, կամուրջը 1672 թվական, դպրոցը 18-րդ դար։ Տաթև գյուղում կանգնում է Սուրբ Մինաս եկեղեցին 1646 թվին, մոտակայքում Տամալեքի Սուրբ Աստվածածին եկեղեցին 10-րդ դարում և Յուրավանքը։ Վանքը վերանորոգվել է 1974-ից մինչև 1998 թվին, իսկ 2001 թվին կանգնեցվել է Գարեգին Նժդեհի կիսանդրին, քանի որ 1919-ից մինչև 1921 թվականին Տաթևը եղել է Լեռնահայաստանի կառավարության կենտրոն։ Այսօր Տաթևի վանքը հայերի համար հանդիսանում է հավատքի սրբավայր։ Այն շարունակում է մնալ գործող ուխտատեղի և հոգևոր կենտրոն։